հիպոթերապիայի ծրագրի շրջանակներում անում ենք նկարահան մենք հեքիաթների հիման վրա մուլտեր, որտեղ մուլտ հերոսներից մեկը կլինի հաշմանդամական խնդիր ունեցող այն է սայլակի վրա նստած հերոս, որը որ չի փոխի ընդհանրապես հեքիաթի ուղեցիրը։ Հիմա արդեն աշխատանքներ վերջին ենք հասցնում կամավորների հետ միասին։ Հիմա արդեն նկարած ու պատրաստ նկարները դասավորում ենք ըստ հերթականության, որպեսզի ստեղծվի հեքիաթը։ Participation of images portraying disabilities in movies or cartoons is innovative and a positive idea. It promotes the idea of inclusiveness. And in fact, it will promote equal opportunities for every person in Armenia, no matter how disabled he or she is.